Սույն միջոցառման նպատակն է կորոնավիրուսի տարածման հետևանքով առաջացած դժվարությունները հաղթահարման համար օժանդակել Հայաստանի Հանրապետության բարձրագույն և հետբուհական կրթական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատությունների բուհերի սովորողներին, որոնք հանդիսանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Պայմանական շահառու խմբերը բաժանել ենք 3 խմբերի, սույն որոշմանը կից հավելվածում ընդգրկված բուհերի առկա ուսուցման վճարովի համակարգում սովորող ՀՀ քաղաքացի հանդիսացող բակալավրիատի, մագիստրատուրայի և կլինիկական արդինատուրայի ավարտական կուրսի ուսանողներն են, որոնց հանրագումարային միջին որակական գնահատականը ուսումնառության սկզբից մինչև 19-20 թվականի ուսումնական տարվա առաջին կիսամյակի ավարտը կազմում է ՄՕԳ-ի առավելագույն արժեքի 90%-ը։ Երկրորդ խումբը սույն որոշման հավելվածին ընդգրկված բուհերի առկա ուսուցման վճարովի համակարգում սովորող բակալավրիատի, մագիստրատուրայի և կլինիկական արդինատուրայի բոլոր կուրսերի բացառությամբ ավարտական ուսանողներն են, որոնց հանրագումարային ՄՕԳ-ը ուսումնառության սկզբից մինչև 19-20 թվականների ուսումնական տարվա առաջին կիսամյակի ավարտը կազմում է առավելագույն արժեքի 90 և ավելի տոկոսը, և երրորդ խմբում պետական և պետական հավատարմագրում ունեցող բուհերի բակալավրիատի, մագիստրատուրայի և կլինիկական օրդինատուրայի առկա և հեռակա ուսուցման վճարովի համակարգում սովորող ՀՀ քաղաքացի հանդիսացող ուսանողներն են ուսանողական վարկերի մասով։ Ուրեմն ավարտական կուրսերի սովորողների համար որոշել ենք, որ 19-20 թվականի երկրորդ կիսամյակի ուսման վարձը 100%-ով փոխհատուցվում է և մի շարք այստեղ ուրեմն կետեր ենք ներառել, ընդ որում, եթե ՀՀ օրենսդրությամբ սահմանված կարգով 19-20 ուսումնական տարում ստացել են պետության կողմից ուսման վարձի փոխհատուցում, սույն միջոցառման շրջանակներում փոխհատուցում տրամադրում է կիսամյակի ուսման վարձի մնացորդային գումարի չափով։ Այսինքն, եթե ուսանողը մեր պետական մի շարք ուրեմն ծրագրերով, դա նպաստառուների համար նախատեսված ծրագիրն է, սահմանամերձ գյուղերում բնակվող մեր սովորողների համար է և ուրեմն ապրիլյան պատերազմի մասնակիցների, ապա մենք իրանք եթե ստացել են արդեն որոշակի փոխհատուցում, մենք մնացորդային գումարն ենք փոխհատուցում այս ծրագրով։ Երկրորդ կետով, ուրեմն եթե մասնակի կամ ամբողջությամբ վճարել են 19-20 ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձը, ապա այդ չափով կատարված վճարումը վերադարձում է ուսանողին, եթե վճարումը կատարվել է ֆիզիկական անձանց կողմից։ Եվ այստեղ սահմանել ենք, որ եթե ավարտում են մագիստրատուրան և կլինիկական արդինատուրան, այդ ժամանակ գումարը վերադարձնում ենք, և երկրորդը բակալավրիատի ուսանողների դեպքում է, եթե մագիստրատուրայում ուսումնառությունը չեն շարունակում կամ անվճար ուսուցմամբ մագիստրատուրայում ուսումնառությունը շարունակում են։ Ընդ որում, այն սովորողները, ովքեր մասնակի կամ ամբողջությամբ վճարել են 19-20 թվականի ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձը, կարող են հրաժարվել սույն աջակցությունից, իսկ ուսանողական վարկի միջոցով վարձը վճարած լինելու դեպքում աջակցությունն ուղղվում է վարկի մարմանը։ Եթե մասնակի կամ ամբողջությամբ վճարել են 19-20 թվականի ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձը, այդ չափով կատարված վճարումը համարվում է մագիստրատուրայի ուսման վարձի դիմաց կատարված վճարում, վճարովի ուսուցմամբ մագիստրատուրայում ուսումնառությունը շարունակելու դեպքում։ Ուրեմն սույն որոշմամբ երկրորդ կետով, այսինքն մյուս կուրսերի համար սահմանել ենք, որ 90 և ավելի տոկոս ունեցող ՄՕԳ ունեցող ուսանողներին տրվում է վարձի 70% չափով ուրեմն փոխհատուցում։ Ընդ որում, այս խմբի այն սովորողները, որոնք ՀՀ օրենսդրությամբ սահմանված կարգով 19-20 ուսումնական տարում ստացել են պետության կողմից ուսման վարձի փոխհատուցում, սույն միջոցառման շրջանակներում փոխհատուցումը տրամադրում է կիսամյակի ուսման վարձի մնացորդային գումարի 100%-ի չափով։ Եվ երկրորդը, եթե մասնակի կամ ամբողջությամբ վճարել են 19-20 թվականի ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձը, այդ չափով կատարված վճարումը համարվում է հաջորդ կիսամյակի ուսման վարձի դիմաց կատարված վճարում։ Ուրեմն սա շատ կարևոր ևս մի կետ է սույն հավելվածի երկրորդ կետի առաջին և երկրորդ ենթակետերում, այսինքն բոլոր կուրսերի և
սովորողների 19-20 ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձի փոխհատուցման համար հովանավոր կազմակերպությունների կողմից հատկացված գումարը մնում է բուհերի տնօրինմանը համապատասխան կազմակերպությունների հետ համաձայնությամբ։ Մյուս խումբը, որին անդրադարձել ենք սույն որոշման նախագծում, վերաբերում են այն ուսանողներին, որոնք վարկեր են ստացել եւ որոնք կդիմեն նոր վարկերի։ Ուրեմն փոփոխությունը կատարվում է 2013 թվականի մարտի 14-ի համար 270N որոշմամբ եւ ուրեմն այն սովորողները, որոնց հանրագումարային մոգը ուսումնառության սկզբից մինչև 2010-20 թվականի ուսումնական տարվա առաջին կիսամյակի ավարտը կազմում է մոգի առավելագույն արժեքի 80 եւ ավելի տոկոսը, նոր տրամադրվող ուսումնական վարկերի տոկոսադրույքը 20 թվականի մայիսի 1-ից մինչև 20 թվականի դեկտեմբերի 31-ը ընկած ժամանակահատվածի համար ամբողջությամբ կսուբսիդավորվեն պետության կողմից, որի արդյունքում այդ ժամանակահատվածի տարեկան տոկոսադրույքը կկազմի 0%։ Բոլոր այն խմբերը, որոնք ուրեմն վերցրել են վարկեր եւ նրանց մոգը 80% կվերցնեն վարկեր եւ նրանց մոգը կլինի 80%-ից ցածր, ապա մայիսի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը ընկած ժամանակահատվածում իրենց տոկոսադրույքը կկազմի 4%։ Զրոյացում է տեղի ունենալու նաև բոլոր այն վարկառուների համար, որոնք արդեն ունեն վարկեր, այս ուսանողական վարկերը, 80%-ից եւ ավելի տոկոս ունեցողների համար նույնպես կկազմի 0%, եթե հանրագումարային ուրեմն մոգը 80%-ից ցածր է, ուրեմն իրենց տոկոսը կկազմի 4%։ Առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, մենք հեռակա ուսանողներին նույնպես վարկերի մասով ներգրավեցինք, ճիշտ է, եւ այդտեղ մի 80-ից ցածրի համար է որոշակի տոկոս մնում, ճիշտ է։ Այո, այդտեղ սուբսիդավորում է պետությունը 5%-ը սահմանված 9%-ի, այսինքն իրենք վճարել են 4% մայիսի 1-ից մինչև դեկտեմբերի 31 ընկած ժամանակահատվածում։ Իսկ հեռակայինն էլ վարկերը ըստ մոգի արդեն 80-ից բարձրը 0%, 80-ից ցածրը արդեն որոշակի տոկոսներ